Մեկը իմ խոսել չխոսելով ոչինչ չի կարող փոխվել, կամ որևէ մեկի խոսելով չխոսելով ոչինչ չի կարող փոխվել։ Մեր նման մարդիկ, հանրային մարդիկ միայն կարող են հալածվել, վատ կոմենտների, հայհոյանքների արժանանալ, անեծքների, շատ վատ, ինչ որ տենց սեկտայանման ինչ որ խմբեր կա, որ հարձակվում են առանց հասկանալու, որ այդ մարդը ոչ մի վատ բան էլ չէր ասել, ընդամենը ինչ որ մի բան էր, հա, իր կարծիքները արտահայտել, բայց հենց ինչ որ կարծիք ես ուզում արտահայտես, ինչ որ սկսում են մարդիկ հարձակվել վրեդ, անհիմն անպատվել, որ դրա համար այդ թոհու-բոհի մեջ ընդհանրապես չեմ ուզում մտնել, ընդհանրապես ես մենակ Աստծուն աղոթում եմ, խնդրում եմ, աղաչում եմ, որ Հայաստանը լինի ապահով, պաշտպանված, ունենա իսկապես երաշխավորված անվտանգություն, իսկապես երաշխավորված, ինչը որ մեր պարագայում գրեթե հնարավոր չի։ Ինչի համար, որովհետև մեր դիրքը այնպիսին է, որ մենք դարերով շրջապատված ենք եղել մուսուլմանական երկրներով։ Էլի եմ ասում, ես ոչ քաղաքականագետ եմ, ոչ քաղաքականության մեջ քաղաքականության հետ կապ ունեմ եւ քաղաքական գործիչներ կան, որոնք որ լուսաբանում են, պարզաբանում են, մարդկանց բացատրում են։ Ես ուղղակի ընդամենը ասում եմ, որ գնացեք ընտրության, այդ շատ կարեւոր է, որ յուրաքանչյուրդ գնա ընտրության, կատարեք ձեր պարտքը, ընտրեք ձեր նախընտրածին եւ ամենակարևորը խաղաղ երկրում ապրեք, ամենակարևորը։